Ողջույն, առաջին դրատվականը գտնվում է Կարսում։ Փոքրինչ դժվարությամբ, բայց ի վերջո մեզ հաջողվեց զրուցել Կարսի առևտրարդյունաբերական պալատի նախագահի հետ։ Տնտեսական սպասումները զրուցակցիս համար մեծ են։ Ասում է, որ Կարսի գործարանների հետ հանդիպումներ են ունեցել, որ երբ սահմանը բացվի, պատրաստ լինեն մուտք գործել հայկական շուկա, և պնդում է, եթե անգամ սահմանը վաղը բացվի, իրենք արդեն իսկ պատրաստ են։ Զրուցակիցս նկատում է, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման համար դրական քայլ կլինի, եթե պաշտոնական Երևանի և Անկարայի բանակցիները հանդիպեն և Հայաստանում, և Թուրքիայում։ Պարոն Ալիբեյոգլու, հաշվի առնելով, որ դուք առևտրի արդյունաբերական պալատի ղեկավարն եք և ընդհանում է Հայաստանի ու Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը սահմանների հնարավոր բացմամբ, պալատը ինքնին որևէ ձևով պատրաստվում է հնարավոր բացմանը սահմանների։ Öncelikle hoş geldiniz. Biz kurumsal anlamda Kars ile yani Türkiye ile Ermenistan kapısının açılması üzerine Այո, իհարկե, Կարսի առևտրարդյունաբերողների պալատը բավականին լուրջ նախապատրաստվում է, որպեսզի հնարավորինս բարձր մակարդակի հարաբերություններ հաստատվեն և արտահանման և ներկրման ուղղությամբ։ Մեր սպասումները մեծ են, և մենք ամբողջ թափով աշխատում ենք։ Կարող եմ ասել, որ առևտրարդյունաբերողների պալատը պատրաստ է սահմանի բացմանը։ Իսկ մինչ այս պահը կա որևէ օրակարգ, մասնավորապես ձեր ղեկավարած կառույցի և Հայաստանի համանման կառույցների միջև գործակցության։ Շոյլե, բիզ Կարս Տիջարատ Օդասո օլարակ ուլուսալ աժանստան Ermenistan ekonomisine dair. Մենք պատրաստ ենք համագործակցության եւ ուսումնասիրել ենք, թե ինչպիսի կառույցներ կան Հայաստանում, բայց պաշտոնական հայտարարություններ դեռ չենք կարողանել, որովհետեւ պետք է սպասենք դիվանագիտական քայլերին։ Եթե ձեռք բերվի դիվանագիտական պայմանավորվածություն, ապա մենք պատրաստ ենք անմիջապես հստակ քայլեր ձեռնարկելու, գործարարների այցելություններ կազմակերպել, հարաբերություններ հաստատել Հայաստանի գործընկեր կազմակերպությունների հետ։ Մենք ամեն ինչ կանենք, որ շփումներն ակտիվանան եւ տնտեսական հարաբերությունները կայունանան։ Այս պահին սպասում ենք դիվանագիտական համաձայնության, որպեսզի սկսենք մեր աշխատանքները։ Թուրքիշ ադամները մի արայ գետրերեք տիջարի իշբիլդիրը սուխաճաս։ Սահմանների բացման դեպքում, այսինքն պատրաստվում եք այցելել Հայաստան գործարար նպատակներով համագործակցության համար կամ Հայաստանից ընդունել պատվիրակությունը։ Zaten artık da dünyada Մենք ցանկանում ենք, որ սահմաններ նոր առաջ բացվեն, խնդիրները հարթվեն, որովհետև աշխարհում տնտեսական հարաբերությունները չեն ճանաչում ոչ ազգություն, ոչ կրոն, ոչ էլ այլ որևէ բան։ Իսկ այստեղ տեղում գործարարներ կան, որոնք պոտենցիալ հետաքրքրություն ունեն սահմանների բացմամբ համագործակցության իմաստով, հա կան կոնկրետ ուղղություններ, որոնք այսպես ասած պատրաստ են, սպասում են սահմանների բացման դեպքում արդեն լծվել փոխադարձ աշխատանքի։ Bu verilerin tamamını topladık. Ermenistan'ın ne gibi Տիջարետ Մենք արդեն ուսումնասիրել ենք, թե Կարսի շուկայի որ ապրանքները կարող են սպառվել Հայաստանում։ Մենք կարող ենք առաջարկել մթերք, տեքստիլ արտադրանք եւ շինարարական պարագաներ։ Կարսը կարող է հեշտությամբ բավարարել այդ պահանջները, նաեւ կաշխուժան ազբոսաշրջությունը։ Իհտիաջ գիտերեբլեջի կապասիտեի սահիբիս։ Ձեր սահմանների բացումը նաեւ ենթադրելու է Կարս Գյումրի երկաթուղու վերագործարկում։ Դեմիր յոլունն açılacağını düşünüyoruz. Yani kesinlikle demir yol açılacak. Bizim beklentimiz Իհարկե մտածում ենք այդ մասին, բայց հիմա հիմնական խնդիրը ցամաքային ճանապարհի բացումն է, որ անկասկած փոխշահավետ կլինի։ Իսկ հետագայում արդեն կարող են երկաթգիծը շահագործել, բայց այս պահին կարևորը ցամաքային ճանապարհն է։ Գերմաներ չեն տիջարետին կոլայլաշմասի չեն կարողանում աշխատասը գերեքի։ Կարող ենք փաստել, որ երկու կողմից կան նախադրյալներ, որ հարաբերությունների կարգավորման գործընթացը վերջո կհանգեցնի, հա, սահմանների բացմանը, քանի որ տպարությունը, որ տրամադրվածությունը նաև համենայն դեպս տարբեր կառույցների, ինչպես նաև գործարար համայնքի ներկայացուցիչների կողմից դրական է։ Սնր կապսին քեսինքլի açılacağını düşünüyoruz. Bu bizim fikrimiz ve yani göstergeler de bunu gösteriyor. Կարծում եմ, որ այս անգամ բացվելու է, որովհետև բոլոր նշանները հստակ դա են ցույց տալիս։ Սահմանը փակվել է 1993-ին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ծակած ճգնաժամի պատճառով, բայց հիմա չկա այդ ճգնաժամը, ուրեմն կարող է բացվել սահմանը։
Ben bunu kademeli bir şekilde çok kısa bir sürede açılacağına inanıyorum ve düşünüyorum. Sağ kalın Zürich. Size teşekkür ederiz. Sağ olun.